Պարոն Գրիգորյան, իրավիճակը շարունակում է լարված մնալ, ճանապարհներ են փակվում, քաղաքում էլ տեսնում ենք, որ process-ներ են ընթանում։ Ինչպես եք դուք գնահատում ստեղծված իրավիճակը եւ ինչ կարելի է սպասել։ Գիտեք, իրավիճակը լարված է 2020 թվականից, պարզապես այդ իրավիճակի արհեստական կարդ, ասեն մասնագիտական լեզվով, հա, ցանկացած համաճարակ ունի իր ալիքները, հա, ժամանակ առ ժամանակ այդ ալիքները գալիս են, հետո բնական կամ ոչ անբնական ճանապարհով են բարձրացնում այդ ալիքները եւ հանգչում են։ Հիմա մենք նկատում ենք, որ որոշակի արհեստական լարումքա իրավիճակի կապված նրա հետ, որ հայրենալ իշխանությունը բռնազավթաց հայրենադավ խմբավորումը անցել է արդեն բաց դավաճանական գործողությունների, ոչինչով չխողարկված, ընդ որում բաց համագործակցելով մեր թշնամական երկրներ Թուրքիայի եւ մեր հարևան ճարարակ պետական նորագրացության ղեկավարության հետ, եթե դուք ուշադրություն դարձնեք, դուք կնկատեք, որ նրանց ելույթները, արտահայտությունները եւ օգտագործած պարամետրը կորելացիա կա նրանց մեջ եւ չասեմ սինխրոնիզացված, բայց կորելացիան միանշանակ նկատվում է։ Ես ավելին քան համոզված եմ, որ այս պահին, հաշվի չառնենք այս նախաձեռնությունը, որը ես ուղջունում եմ, եւ այդ իսկ պատճառով ես այստեղ եմ գտնվում, որովհետեւ այն ուղղված է իրավական հիմքեր ստեղծելու իշխանությունը բռնազավթաց հայրենադավ խմբավորման անդամներին հետագայում քրեական պատասխանատվության կանչելու, թեև ես համոզվում ունեմ, որ բանը օրինական քրեական պատասխանատվության կարող է եւ չհասնել։ Վերում է մնացած գործողություններին, ապա ես դրանք դիտարկում եմ վերջերս շատ հանգարցակի համար անսպասելի ակտիվացած Միացյալ Նահանգների քննադատությունների համատեքստում, մասնավորապես Freedom House-ի, մասնավորապես այն բոլոր տեղեկատվության, որը մենք կարող ենք, որին մենք կարող ենք ծանոթանալ պետ դեպի զեկույցում, հա, որը խիստ քննադատության է ենթարկվում իշխանությունը բռնազավթաց, հենց նույնիսկ ԱՄՆ-ի օգնությամբ իշխանությունը բռնազավթաց խմբավորումը, և ես դա դիտարկում եմ բոլորը որպես նախապատրաստություն մեր երկրում հեղաշրջման, ներքին հեղաշրջման, որը ամերիկյան սցենարով բանգրիկում, որը ներքին նախապատրաստվում է ամերիկյան սցենարով, ԱՄՆ-ի անմիջական հատուկ ծառայությունների անմիջական մասնակցությամբ, և ինչու ոչ, մեր հայրենակիցները սփռքում ԱՄՆ-ում մասնավորապես մեր հայրենակիցների ներգրավում։ Ստացվում է, որ ավելի լավ է այս իշխանությունը մնա, քան փոխվի հերթական սցենարը ամերիկյան։ Նման բանաձևը անընդունելի է։ Մի անգամ ես հիշում եմ, որ ձեզ հարցազրույց տալիս ես շեշտեցի, որ այդ բանաձևերը, որ ժողովրդի լեզվով ասած, սրանք չլինեն, ով ցանկա, ով ուզում է թող լինի, դա մենք տեսել ենք 18 թվականին ինչի վերեց, հիմա կամ երկիրը կունենա վարչապետ, կամ վարչապետ չի լինի, կամ բանաձևը, որով այսօր առաջնորդվում է չակերթավոր ընդդիմությունը, կամ երկիրը կլինենք ընդդիմություն մենք, կամ ընդդիմություն չի լինի, այդ բոլոր բանաձևերը արեստացին են և միտված են սպասարկել օտար երկրյա շահերը։ Այն, ինչ որ դուք ասեցիք, կրկին ասում եմ, անընդունելի է, ընդունելի չեն այսօր իշխանությունը բռնազավթաց, մենք սրբապիղծ հայրենադավերը, և ընդունելի չեն նրանց ծնած, սնած, իշխանության վերած, իրանց դեպի իշխանություն ճանապարհը հարթած, և այսօր ընդդիմության ճողճողները, և ընդունելի չեն որևիցե մեկը, ով այսօր ուժ ու եղան չի խնայում, նրա համար որպեսի արհեստականորեն, ժողովրդի լեզվով ասած, մսով փոկեն հայերին Ռուսաստանի դաշնությունից, հայկը Ռուսաստանի դաշնությունից։ Նման բան մենք տեսել ենք արդեն, ականատեսնենք եղել պատմական իրադարձություններին 1918-1919 թվականին, և մենք տեսանք ինչ էր դրա հետևանքները և ինչ էր դրա արդյունքը։
նույն սցենարով տարբեր շատ չնչին փոփոխություններով, շատ չնչին այսպես ասեմ մոդիֆիկացիաներով տեղի է ունենում իր գործողությունները, տեղի ունենում այսօր, եւ ես օգտվելով այս առիթից բերքին ոչ կանեմ իմ հայրենակիցներին, այն մարդկանց, ով իրենք սրտած ցավում է մեր երկրի ապագայի համար, զգոն լինել, աչալուրջ լինել, թացը չորից տարբեր են, ժողովրդի ես հով ասած, չմանիպուլացվեն, չտրվեն մանիպուլացիաների և մանիպուլացիվ շանտաժների, հա, ինչպես դուք հիշում եք, հա, որոշակի իրենց ընդդիմադիր համարողներ, իրենց անթույլատրելի տղամարդու համար ամենայն դեպս արտահայտություններ էին հրապարակավանում, ով մեր հետ չի, նա Նիկոլ է և այլն և այլն, նման մանիպուլացիաների չտրվել, կարդացեք, ծանոթացեք իրավիճակին, վերահսկեք իրավիճակը, որպեսզի չծառայեք ինչպես 18 թվականին, ժողովրդին օգտագործեցին որպես այսպես ասած մասովկա իշխանությունը փոխանցելու համար, ժողովուրդը պետք է ծանոթանա իրավիճակին, հասկանա, գիտակցի, որպեսզի կրկին չօգտագործվի այս անգամ արդեն Թավշյա հեղափոխության երկրորդ մասի, ռևերս մասի, այսինքն իշխանությունը հետ փոխանցելու process. Շնորհակալություն։